ոչին հարգելի հերոստադիտողներ 168 TV-ն շարունակում է աշխատանքը եթերում ռևյու այտաղարում այսօր զրուցելու եմ հանրային ֆինանսների կառավարման միջազգային խորհրդատու Վարդան Արամյանի հետ շնորհակալ եմ պարոն Արամյան դրա վերաբերմունքնելու համար պարոն Արամյան խոսելու ենք հայաստանի հանրապետության տնտեսությունից ու կառավարության վարած տնտեսական քաղաքականությունից եթե շատ ընդհանուր ամփոփ ներկայացնեմ tesek մեկ տարվա կտրվածքով մենք ունենք հայաստանի արտագաղթի մեծ տեմպ 100000 եւ ավելի քաղաքական 40000 եւ ավելի քաղաքացի ստացել է Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն եւ այս ամենի զուգահեռ ունենք բոլորովին այլ պատկեր կառավարության անդամների ներկայացման, օրինակ Փետրվարի 3-ի կառավարության նիստում Փաշինյանն ասում էր, որ Հայաստանի Հանրապետությունը ռեկորդային թվեր է արձանագրել, մասնավորապես աշխատատեղերի մասով 657451 Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանն ու ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանն հպարտությամբ նշում էին, որ Հայաստանում արձանագրվել է ամենածածեր գնաճը եւ ամենաբարձր տնտեսական ակտիվության ցուցանիշը ԵԱՏՄ-ի անդամ պետությունների համեմատ։ Հիմա ինչպես է ստացվում, որ տնտեսության վիճակն այսպես լավ է, նախարարները ու վարչապետի ներկայացած ձեվաչափով, բայց իրականում ունեն կարտագախտ այս տեմպերի խնդրեմ։ Ետեք, ես ներկայացնեմ ընդհանուր վերլուծություն եւ թող մեզոն կൺտրոլոկները դատեն, թե կառավարության անդամների ներկայացած ծուսանիչներից ո՞րն է օբյեկտի, ո՞րն է սուբյեկտի եւ բնականաբար արդեն դատողություններ կանեն, թե իրականում ի՞նչ հիմքերի հիման վրա են նրանք այդպես ներկայանում։ Ես սուղակի մասնագիտական վերլուծություն առдам։ Նա սկսենք տնտեսական ակտիվության ծուսանիշից որ արձանագրվել է 5.8%։ Հիմա առաջի հարցը, որ բարձացումն է, դա լավ է թե վատ։ Հիմա տեսեք, արձանագրվել է 5.8% տնտեսական ակտիվության ցոցանիշ։ Իդեպ դա տնտեսական աճը չի, դա տնտեսական ակտիվության ցոցանիշն է, տնտեսական աճի մասին մենք մի փոքր ավելի ուշ կիմանանք տեղեկատվությունը համադրելուցան համար, որเปզին մենք տեսնենք, թե սեպտեմբեր ամսին տնտեսական աճ ցոցանիշը 4.1% է աճել, ակտիվությունը շատ ավելի բարձր է այսինքն մենքի ական կանենք որ տնտեսական աճը առնվազն 5.8%-ից ցածր է լինել։ Բայց ամեն դեպքում կարևորագույն հարցը հիմա 5.8% տնտեսական ակտիվության ցոցանիշը լավ է թե վատ։ Կային ինչ որ նախաներ ասում են։ Որպեսզի այդ հարցին պատասխանենք երկու հարցության մեջ պետք է նայենք. Ա. թե ինչpisին է եղել ճգնաժամային տարուն մեր զարգացումները, այսքան մենք որքան ենք ընկել եւ մենք որքան ենք վերականգնվել ս առաջինը եւ ինչպիսին է այլ երկրների վարկագիծը այսինքն նրանք որքան են անցել 20 թվականը եւ 21 թվականին ինչ զարգացում են ապրել առաջինը պատասխանում են հարցին թե արդյոք մենք ամբողջությամ վերականգնվել ենք եւ երկրորդը պատասխանում են հարցին թե տարածաշրջանի եւ այլ երկրների հետ մենք որտեղ են գտնվում այսինքն նրանք ավելի արագ են վերականգնվել քան ցեմենք անկախ նրանից թե անկման խորությունը որքան է եղել Նրանք նկատի ունեն գեաթմա անդամ երկրները։ Գեաթմա անդամ երկրները, տարածաշրջանի երկրները Վրաստան, Ադրբեջանը, հա։ Ես իհարկե հիմա ունեմ ցուցանիշներ իմ ձեռքի տակ, եթե հակառակը հարաբերակեմ։ Առաջի հարցի հետ կապված, տեսեք, մենք 2020 թվականին անցել ենք անկումը ապրելը մեր տնտեսությունը 7.4%։ Առաջնային ցուցանիշը 7.6-ը, այտու ճշգրտվեց 7.4%։ Հիմա վերականգնվում ենք շատ ավելի ցածր տեմպերով։ Սա արդեն ված ազդակ է։ Դա նշանակում է, որ 2020 թվականի իրականացված հակաճգնաժամային միջոցառումները կանել են խնդիրներ ելել, որտեղ մենք չեն կարողանում ամբողջությամ վերականգնվենք, որտեղ մեծ մոտ տնտեսական պոտենցիալը ավելիք թողածված է, որի մասին ես բազմիցս նշել եմ։ Հիմա նայենք տեսնենք մնացած երկնները ինչպես են։ Ես իհարկե ձեր թույլտվությամիքանի ծանի ցուցանիշն եք դարաբար, ես ը սա հանելեմ ազգային վիճակագրական ծառայություններից տարբեր երկրների եւ այսպես Հայաստանն angkել է 7.4% եւ մենք վերականգնվում ենք 5.8% դա տնտեսական ակտիվության ցուցանիշն է Ադրբեջանը angkել է 4.3% վերականգնումը այղել է 5.6% այսինքն շատ ավելի լավ քանสք է ըհը մենք ենք այո Բելարուսը angkել է 0.9% վերականգնվել է 2.3% հասկանու՞մ եք կանքման համեմատ շատ ավելի արագ են վերական նշանակում է 22 թվականը նրանք արդեն և, մտնում են ավելի բարձր մակարդակով տտեսության քան 2019 թվականի մակարդակը։ Մեզ մոտ այդպես չէ։ Հաջորդը Վրաստանը անցել է 6.2% եւ հիմա տտեսական արակ տտեսական աճիչության ցուցանիշը 10.6% է, որը հարաբերակված հունվարի 30-ին, հա։ Ղազախստանը 2.6% ցանկում, վերականգնումը 4.5%։ Եվ այսպես կարող եմ շարունակել։ Միակ ԱՊՀ երկիրը, որը մեզանից ավելի ցածրանիշ է արձանագրել, այսինքն ունեցել է բավականին խորը անկում, եւ ավելի դանդաղ տեմպերով վերականգնում Ղազախստանն է։ Այսինքն մենք նրանք վատ օրի ենք, բայց դա ներկայացում է բոլորովին այլ դիտարկյունից։ Այս թվերը ասում դրա հրապարակային ծոցանիշն են չէ՞։ Տեղակ են մեր աշխատողները այս թվերին, թե մանիպուլացնում են։ Դա պետք է ես դժվարանում եմ ասեմ, դա հարցը պետք է իրենց սուուղեն։ Ես սուուղակի պատկերն եմ ներկայացնում, վելուցենք թե որտեղ են գտնվում մենք, հա՞, մնացած երկնների համեմատ։ Այսինքն առաջի հարցի պատասխանը որ ա՝ մենք 20 թվականի համեմատ դերվս ամբողջությամբ չենք վերականգնվել, այսինքն այ տանկում ավելի խորն է եղել քան 21 թվականի վերականգնումը, հետեւաբար 19 թվականի մագարտակին տնտեսության դեր չենք վերադարձել։ Մենք ամենայն հավանականությամբ կվերադառնանք 4-րդ 5-րդ դամսոն 22 թվականի։ Եվ սա խոսում է երկու բանի մասին. Ա, որ մեր հակաճգնաժամային քաղաքականությունը եղել է ոչ այդքան արդյունավետ, որտեղ չեն կարողանում ամբողջությամբ շունչներ ստեղներա վերենք եթե երկրորդը սա խոսում է նաև ցուլացված տնտեսական պոտենցիալի մասին։ Ես դրան մի փոքր ավելի ուշ կգամ։ Հիմա գնաճի մասին։ Գնաճի մասով անկեղծ ասած մեզ մոտ իրավ է որ դիրքերը հա, հարաբերականորեն ավելի լավ է։ որովհետեւ եթե մեզ մոտ եթե նայում են 7-ը 7% 12 ամսյա գնաճի ֆոնը, բնականաբար ալիեր կների հայմատ մենք ավելի ցածր մագարտակի վրա ենք, <դխն>, բայց այստեղ Պարոնա, միան գնաճին ավելացնենք նաև հունվարից ջրի, փետրվարից հոսանքի եւ ապրիլից գազի ցանկացնում ենք, եւ մենք դեռ վերլուծում ենք 21 թվականը, ճիշտ է, բայց այստեղ սովորաբար գնաճը ինքը որպես այսպես՝ այլեւ արտացոլանք կոտոնտեսական զարգացումների հաշվում եք, եւ այստեղ միշտ կա երկընտրանք, թույլատրել մի փոքր ավելի բարձր գնաճ, այսինքն դա որ ունենք մյոթյոթ տոկոս դա լավ է թվատը սպառողական տեսանկյունից բնականաբար սա լավ է որովհետեւ սպառողները հարաբերականորեն այս եկամտներից ավելի քիչ են վճարում ապրանք ծառայությունների համար քան այլ երկրների սպառողները բայց տնտեսության տեսանկյունից եթե մենք իրականում արել ենք այնպիսի քաղաքականություն, որը հարաբերական գների տեսությունով խեղտել է այլ այլ հաջողերը դա վատ է ça կարող է ազդել տտեսական աճի պոտենցիալի վրա։ Ես դա կփորձեմ մի փոքր տտես խորը տտեսագիտությունն է, է, դա կփորձեմ ավելի բարձրացնել դա ինչ է նշանակում։ Եվ այստեղ իրականում վտանգ կա։ Այսինքն մենք եթե հիմա ամփոփենք 21 թվականը, մենք տեսնում են, են, ենք, որ հետեկալ պատկերը՝ այո, գնաճը հարաբերականորեն լավ դիտարկվում ենք, բայց շատ ավելի վատ դիտարկվում ենք մենք տտեսական ակտիվության ցանիշով, և դա մեծույն դրոշակ է բարձացնում։ Էլ ավելի խնդրեմ է այսինքն լավ ունի դա տնտեսական աճի կառուցվածքն է այստեղ եւս ունենք վատ լուր հիասկանում եք որ եթե տնտեսական առաջի աճի կառուցվածքը խոսում է կո տնտեսական հենասյունալի առաջ լինելու մասին որը չի փոխվել, թեև խոստացել էին փոխել, այո։ Այնտեղ տեսեք, երկու տեսակի տնտեսական աճի մոդել կա, հա, մեկը անվանում է դիմանտ փուլ, այսինքն պահանջարկով քաշվող, մարդկան ձերքը ինչ-որ գումարներ է հայտնում եւ նրանք գնում են ապրանք ծառայություն են սպառում եւ դրան հիմնව рай տնտեսությունը տաճում է։ Սովորաբար այս տեսի տնտեսական աճի մոդելների հիմքում ոչ արտանելի հատված նե աճում։ Ծառայություններ, RF դուր, որը դու շաշումով խաղեր չնամով խաղեր կարող լինել եթե դու դա վաճառում ես քո ռեզիդենտներին հասկանում եք կոպիտը կամ շինարարություն ե... վտանգը ինչու՞ն է հասկանում եք եթե այդ փողի աղբյուրը ինչը մեզ մոտ է ունեցած 2002-ից 2008 թվականին հանկարծ կատարվում է եւ դա քեզանից կախված չէ փող ստեղծելու հնարավորությունը քո ներուժի չի կախված հասկանում եք օրինակ դերսից փոխանցված փողերի հոսքը կտրվում է այս դեպքում էլ եղել է այս տարի ասենք մեզ մոտ օրինակ երբ որ տեսնում ենք տնտեսությունը ասենք цаրսային կոմպոնենտներով ինչպես է աճել հիմնականում սպառման վրա հիմնված տնտեսական աճի ցուցանիշունենք մենք ունենք 9% տնտեսական աճի ցուցանիշը 4.1%-ի զգալի մասը սպառումն է առաջ տարել որջ 2.4%-ային կետը սպառումն է քաշել, հասկանում եք, մնացածը ներդրումներին բաժին է ընկել ընդամենը 1%-ային կերպ։ ներդրումները աճել է 1%-ով։ Պողնարամյան, երբ ներդրումները այդքան ցածր տոկոսով են աճել, դրան գումարած գնաճ 2021-ի համար դուք նկարագրեցիք դրան ավելանալ 2022-ին արդեն կոմունալ ծառայությունների թանկացման հետ կապված գնաճը, այդ դեպքում ինչ կերպ է պետությունը կարողանալու զսպել սոցիալական բունտերը։ Գիտեք սոցիալական բունտ ծով ընդեմ թանգացումների դժգոհությունները։ Դու պետք է ունենաս ռեսուրս, որเปզի սոցիալապես անապահով խավին, խոցելի խավին լրացուցիչ նպաստներով կամ այլ օժանդակություններով օգնես։ Մեզ մենք ունենք այստեղ մի հատ փոքր խնդիր։ Ոճը փոքր խնդիր դա բավականին իրական ու թակարդ է։ Դա այն է, որ մեծ մոտ կապիտալ ծախսերը անընդհատ դեր կատարում են բյուջեյում։ Ամեն տարի մենք ինչ-որ ծուսանիշ ենք դնում, դրանից մի քանի անգամ պակաս այո կատարում են։ Մեն գալիս ենք ասում են գիտեք, մեր պակասուրդը շատ ավելի ծածր եղավ, քան թե մենք պլանավորել էինք նունը եղավ 2021 թվականին։ Պլանավորել էին շուրջ 323 միլիարդի պակասուրդ, տարինն ամփոփեցին 305-ը 306 միլիարդով այսինքն շուրջ 18-ից 20 միլիարդ ավելի ծածր, բայց որ նայում ես իսկ ինչի հաշվին է դա, կապիտալ ծախսերի։ Այսինքն՝ տոկանել են կապիտալ ծախսերը։ 2008-2009 թվականներին, երբ որ ճգնաժամը \|+\text{եղավ, ՏՀՀ-ն ամբողջ երկրների կազմակերպությունը հարաբերականես միaz շատ լավ վելիծություն, դա հարաբերականես իդեպը 2012 թվականին, բայց 2008-9 թվականի ճգնաժային ֆոնի վրա։} Եվ ասաց գիտե ամբողջ աշխարհի մանաման թՀԶ-ի անդամ երկրների տնտեսությունները մտել են ավելի ցածը տնտեսական աճի փուլ մեկ հակարդի հիմա վրա, որովհետև նրանք ճգնաժամին դիմակայելու համար ստիփված էին, նրանք գնային անդլանյոական քաղաքականություն իսկ շատ պարք վերցնեն ներարկեն տնտեսությանը։ Այն ինչ են անում ենք։ Այն ինչ արձվես բոլորը բո արեցին 2020 թվականին։ Բայց խնդիրը այն է, որ կոնսոլիդացիայից հետո, երբ որ դու արդեն պետք է պակասութիթ մակարդակը աշչանաբարի իջեցաս, որովհետև ապարքը պետք է հենա ճշգրտե դու ես կարող բարձր ապարքով ապարքանացությանի շով անընդհատ ապրես, որովհետև դա կարող է հանգեսնի, որը դեֆոլտային իրավիճակի։ Ես ավարտ եմ ուդ կառնի։ Ու ինչ են անում երկնները, քանի որ ընդհանցիկ ծախսերը բարդ թե կրճատել ես կարող գնալ, ասես գիտեք ինչ, այն սոցիալական ծախսերը, որը որի ժամանակին նա կամ պարտավորությունները ստանցնել եմ 2019 թվականից խալ եմ ալը ես անհերապես եմ եղել ես փոխանակ տնտեսական աճի պոտենցիալը ուժեղացնեմ գնացել եմ ձեզ խոստացել եմ ամբողջ աճը բանալ հիմա ես սխալվել եմ պետք է դա հետ խաղարկեմ ինչպես եղավ Հունաստանում 2009 թվականին հա ստիփած անդորում Հունաստանը գնաց դրան ծամ էլում է նրան որ երկրները գնում են կապիտալ ծախսերը ծուգանելով կապիտալ ծախսերն են կառճատում։ Սա ավելի է խորացնում տնտեսական աճի պոտենցիալի խնդրերը եւ հանգեցնում նաեւ նրան, որ ապարդը չեն կարողանում երկրները կарքաբերեն։ Ինչ է տեղի ունենում այս ամողջը եւ ավարտեն միտքը։ Եթե որ ես ասում եմ թակարդի նկատի ունեմ այն, որ գնաճի ֆոնի վրա մեծանալու է ճնշումը սոցիալական ծախսերը անելու։ Հիմա հարց է առաջանում, իսկ որտեղից։ Բնականաբար դա տնտեսությունը պետք է ստեղծի, հասկանում եք։ Տնտեսությունը պետք է ստեղծի կանխիկ հոսքեր, որպես դու կարողանաս ավելի շատ հարկ հավաքելով, դու կարողանաս ճիշտ ղիրախալով։ Այո։ Արտաքին ապտքը ավելացնելով, որքան Եթե ցանկանում է Արտակին Պարթիամը, սա խիստ վտանգավոր խաղի մեջ է կանգնում։ Էն ինչ որի արեց Հունաստանը։ Հիշենք, որ Հունաստանը ի՞նչ տեղ ունեցավ, ավাভাবն է 2000, միջև 8 թվականանա։ Հունաստանը նաև երբ որ անթամակցեց է կհիշեն 2000-ականներին սկզբներին նաև ԵՄ-ի, մտավ ԵՄ-ի գազային մեջ, նաև եվրոյի zon-նայի մեջ շատ դժվարությամբ ի դեպը մտա, որը դեպի ագին ցուսանիչներով չէր համապատասխանում Հունաստանը, բայց քանի որ տնտեսական հենքերը բավականին թույլ են, Արդեգականությունը բավականին թույլ է, բայց քանի որ Հունաստանը գտնվում է ԵՄ-ի մեջ եւ եմ նա կարողանում է օգտվել դրանից Ա, ստացվեց այն որ օրիս միոր նա պարտավորված եղավ դա վճարել եւ դա 2019-ին պարտավորված եղավ վճալ դեֆոլտով ըհը եւ հետո երբ որ արդեն եվրոմեյության երկնները ես տնտեսական չեմ ուզում ծանրաբեռնեմ այնտեղ նրբին հարցեր կա ասենք օրինակի համը փոխarjեքը որ չկա իրենց մոտ իրեն դնային փոփոխականներ չկան որเปզի արձականքային կլանային այդ շոկերը տնտեսագետները ինձ կհասկանան ես հիմա մազ մարկային լեզո փորձան բաց արեմ նրանք վճարեցին նրանով որ եվրոմիության անդամ երկրներassin իղպ այդ մենք էլ պատրաստ չենք քո արチュնավ այդ կյանքը կամ քո հանրությունյան լավ կյանքը մենք ինքներս մեր հարկատունների հաշվին ֆինանսավոր ենք Գերմանիան պատրաստ չի Ֆրանսիան պատրաստ չի Ես չեմ կարողim տնտեսվարողի կամ իմ հասարակության անդամի դերանից գրտում եւ տա Հիմա Հայաստանի նույն ճակատագիրն է սպասվում, տեսեք, իրենք անցած տարի, որբիսի այդ գնաճ այսպես շատ մեծ դժգոհություն չառաջացացնի, Եվրոպարտատոմս էր թողարկեցին 700 միլիոնի չափով, լծրեցին շուկա, այսինքն նաեւ արտաքին པարտքը ավելացրեցին այդ կերպ։ Հիմա ի՞նչ են իրենք անելու, որովհետեւ թանկացումները անխուսափելի են։ Այո։ Վերաֆինանսավորման տոկոսադրույքը Կենտրոնական բանկը բարձրացրեց հաստրեց 8%-ի, դա նշանակում է փողը թանկանում է, քաղաքացիները նաև ավելի թանկ տոկոսներով են վարկեր վերցնելու, ամեն ինչ թանկանում է, ինչերպես զսպելու, որբիսի դեպոզիտի առաջ չկանգնի։ Հիմա մի փոքր իրարից տարանջատենք, որովհետև այստեղ ես խոսում եմ ֆիսկալ քաղաքականության մասով, մենք հիմա անցում կատարեցինք դրան վարկային քաղաքականության, մի փոքր որբիս փոքշ առաջանա, ինձ թույլ տվեք բացատրեմ, ինչ է տեղի ունենում։ Նախ կան գնաճի, ծ Գնաճի երկու տեսակ կա. Կոչվում է առաջարկի գնաճ եւ պահանջարկի գնաճ։ Առաջարկի գնաճը երբ որևիցե բան քո կյանքում չի փոխվում, այսինքն որ քո սպառողների ձեռքում նոր գումարներ չեն հայտնվում այական շատ եւ որเปզի ընդանենք մեկ բանակ բաժակ ջրի համար ես եւ դու վիճենք եւ ում գումարը ավելի շատ է, նա տեիրանա այդ մեկ բաժակ ջրին եւ դառնով գնաճ ստեղծի։ Երբ որ այս իրավիճակը տեղի չունենում, այլ ուղակի ջուր արտադրողի ծախսերն է բարձրանում կամ ասենք ներմուծված ապրանքների գում կներն են բարձրանում եւ այդ առումով դու դու ներմուծում ես։ Սա ոչ մի առաջարկի գնաճ։ Այսպիսի գնաճերի պայմաններում սովորաբար դրա անվարկային տեխնիկները ասում են, որ դու պետք է չարցական քես։ Որտեւ անարժունավետ է քո տոքսադրիքները չի ազդելու դրա վրա։ Մեկը դու ներմուծել ես, մեկ էլ ենթադրենք արտադրողների մոտ ինչ-որ ծախսերը մեծացել են, դու հիմա որ եթե տոկոսադրույքները բարձրացրեցիք որպեսի արձագանքես դրան, շատ ավելի վատ է սանելու տնտեսության համար, բայց հարցը առաջանում է, իսկ ինչու՞ կենտրոնական բանկերը սովորաբար բարձաստում են տոկոսադրույքները։ Պատասխանը նա է ասել, որ widehat PC-ի դիակներում տնտեսվարող կենտրոնական բանկը ներոուսում, ոչ թե վախենում է առաջարկի գնաճից, ոչ թե դա արդեն տրված է, դա անխուսափելի է։ Այն նա վախենում է սպասումներից, որը կարող է հետագայում սնվել նոր լաոցիջ փողով եւ անընդհատ այդ PC-ի սպիրալային էֆեկտով բերի նոր գնաճի, նոր գնաճից։ Եթե հանկարծ գնաճը հսկողությունից դուրս եկավ, շատ ավat հետևանքներ է ունենա։ Լավ, դա կենտրոնական բանկը, բայց առավարությունն է։ Հիմա էս գալիս է, տեսեք։ Կենտրոնական բանկը դրա համար առաջի անգամ արձագանքեց շատ ք նոկոստ բարձացումն է։ Դա 2020 թվականի դեկտեմբերն էր, եթե չեմ սխալվում, առաջին անգամ ված էր։ 1%-ով բարձացրեց, եւ դա ազդակեր, որ ես գնաճային սпасումներ եմ զսպում։ Եթե այսպիսի շոկային իրավիճակներում առավել ևս երբ որ այդ գնաճային սпасումները սնվում են լրացուցիչ փողով, որը գալիս է դրսից, եւ մեզմոտ այդտեսի իրավիճակ եղավ։ Մեզմոտ հիմնական գումարներ աղավնի եկել է, են դրսից։ Դա տրանսֆերտներն են 50%-ից ավել աճ 21 թվականին, եւ դա առավելերի պայմաններն են։, են այսինքն մեր արտահանելի ապրանքների գները շատ ավելի առաջ են աճել, ի դեմս հանգամքային ապրանքների գների, քան էլ ներմուծող ապրանքների։ Ես միավոր ապրանքը արտահանել եմ ավելի շատ դոլար եմ ստացել, քան այլ երկները։ Հիմա սա մաբերում են նրանք, որ ես ավելի շատ փող եմ կուտակում դրսից աշխարհից փող ե գալի։ Սա վտանգավոր է, որ սնի այդ գնաճային սպասումները տընտեսյալնա։ Դրա համար ինտերնոցական բանկը սկսեց բարձրացնել տոկոսադրույքները, բայց այստեղ գալիս է կարևորագույն խնդիրը կառավարությունը իսկ ինչ պետք է աներ պետք է թողեր կենտրոնական բանկին միայնակ որովհետեւ եթե այն թողում է միայնակ լինում է այնիշ պետք է դնալ բանկերի օփիանն ասում է օրինակ էկոնոմիկայի նախարարությունը գնաճի համար պատասխանատու չէ Ա, գիտեք իրականում էսպես ասեմ հա այո իրականում կենտրոնական բանկն է պատասխանատու գնաճի համար բայց շոկային իրավիճակներում թող կարդան բոլոր տեսակի ակադեմական աշխարհի վերելցումները եւ միջազգային փորձը շոկային իրավիճակներում EA PES կարեւորվում է հարկաբյուջետային եւ դրամարկային քաղաքականությունների կոորդինացիան եւ կառավարական գործողությունները, որտեղ կառավարությունը կարող է իր գործողություններով ավելի ծախսատար դարձնել այդ գնաճի կառավարումը կենտրոնական բանկի մոտ, ինչը թերինք է, թե ինչ անում կառավարությունը։ Երեք հարցություն կա, տեսեք, երբոր մենք պատկերացնենք չէ առաջի փูลում առաջի ամիսների մեծ մոտ դրսից եկած գնաճ եղավ հետո դրանից հետո մենք տեսանք որ մայիս ապրիլ ապրիլ մայիս ամիսներից արդեն տրանսֆերներս սկսեցին դատ շատ արագ տեմպերով ներխուժել այսինքն սնվեց այս գնաճային սпасումները դրանով միևնույն ժամանակ արտանելի ապրանքների գներ աճեցին այստեղ ինչ պետք է աներ կառավարությունը պետք է կառավարությունը շատ արագ կերպով նայի օкներ որպես տտեսություն ավելի արագ աճի որբեզի այդ փողը գնալ իրական հատված։ Ես բացատրեմ, դա ինչ է նշանակում։ են, Տեսեք, տնտեսագիտության մեջ գոյությունը ունի փողի քանակական հավասարումը ասացածը։ Շատ պարզ հավասարում է։ Փողի քանակությունը եւ դրա շրջապտույտի արագությունը, այսինքն՝ միավոր դրամի պատտվելու արագությունը, հա։ Ենթադրենք դու mm -hmm. ունես 1000 միավոր գումար եւ 7 անգամ պատտվում է, այսինքն՝ քո mm -hmm. ընդհանուր այս փողը, որը սնում է քո տնտեսությունը, դա 7000 է։ 7 անգամ 1000-ը։ Եվ դրա հավասարումը հավասար է քո մոտ անվանական հնային, որը կազնված է քո ֆիզիկական հնայից ծավալից եւ գներից։ Եթե քո ֆիզիկական հնան ավելի արագ չի աճում, քան պետք է, այդ լարացուցիչ փողը, որը որ, -որ դրծերից գալիս է, հա գնում է քո գնաճին։ Եվ սա պատանկավոր է։ Եթե կառավարությունը կարողանար ծածան քաղաքականությունը եւ իր վարկագիծը կատարեր այնպեսին, որը որ կլաներ այս լարացուցիչ փողը եւ դա կնար տանտեսական հատված <N -Depature> ավելի հեշտ կլներ կենտրոնական բանկը ես վստահ եմ ապարտադրված չլինի որբեզի տոքսադրույքները բարձրացնելու։ Երկրորդ հին գնաճ նվազեցնել, որովհետև հարկային հավաքագրումները նախաձեռնում։ Այո, այդպեսի բանել են քննարկում։ Հիմա բայց երկրորդ մասն էլ ասեն, լինի՞ ինչ պետք է անի կառավարությունը։ Կառավարությունը նաև շատ պետք է պրոակտիվ լինի առանձին զգայուն շուկաներում դիտարկումներ անելու եւ մարտկան սпасումները խարսցնելու բացատրելու թե ինչ պետք է, ինչ է սպասում։ Ձեզ օրինակ բերեմ վարելիկի շուկայում։ Դե ասեք վարելիկի շուկայի գները աննթադ բարձանում է։ Երբ որ մարտը չի կարողանում հասկանալ դա ինչի հիմն վրա է, իսկ կենտրոնական բանկը այնպեսի մանդատ ունի, որպեսզի առանձին ապրանքատեսակների շուկաները 180-ը հասելի կամ ասենք այնտեղ զսպաշապիկներ հարցին կենտրոնական բանկի գործիկը տոկսա դրույքն է։ Որնե ռացիոնալ վարկագիծը սովորական սպարող։ Սպարողը մտածում ես ասում եմ մի ոպե։ Եթե նաֆթի գները բարձանում են հիմա 78 կամ 80 դոլարը չէ որ 2000 գյուտու թվականներին հասար ընդထում ոչ 140 դոլարի։ Այդ դեպքում ոնց որտեղ է այստեղ մի բանը ինչի։ Միգուցե հանցավոր համաձայնություն կամ միկրուս է, կամ միկրուսնակը մի եւ եւ որ ինքը այդ բարձերի պատասխանը չի տանո կառավարությունից։ Նա ինքը իրեն ապահովագրում է, ինչպես՝ իս սպառումը առաջ է բերում։ Վախենալով վաղվա գնաճից, եթե ինքը հնարավորություն ունի ապահարելու ինչ-որ բան, դա հասկանում եք, ավելի շատ, այո, ոչ թե սպառում է, վերցնում է, ապառում է կամ ավելի շատ դա նշանակում է, թե որ այդ գնումը դա արդեն սպառում է, հասկանում եք, եւ սա նշանակում է, որ սպառումը առաջ ես, դա հենց դա է այդ գնաճային спаսումները հասկանում եք, երբ որ Կառավարությունը չի օգնում կենտրոնական բանկին առանց ընկերների mass-ով բացատրություններ կամ զսպաշապիկներ հացնելու mass-ով կենտրոնական բանկը ստիփացելինում ելավելի բարձրացնել տոկոսադրույքը։ ես Եվ եսը վերջին միտքը ասեմ եւ անցնենք մյուս թեմային։ Որն է այստեղ վտանգը։ Եթե այսպեսի խորոշ ներկա ներերցուն ես մեկը բան եմ մոռացա ասեմ երրորդ հարցումն էլ կա դրան առնվ կան եւ հարկաբյուջետային քաղաքացունների կոորդինացման մասով հենց այս նույն իրավիճակում տտեսություն գնաճ երբ որ կենտրոնական բանկը անթա տոկոսները բարձրացնում է եւ կառավարությունը մի նույն ժամանակ իր part-ի ֆինանսավորման մեջ դիֆիցիտի ֆինանսավորման աղբյուրներում ի նկատի ունեմ շատ ավելի մեծ քշիր է տալի ներքին պարքի թողարկմանը։ Ահա։ Դա նշանակում է, որ նա տնտեսությունից գումար է դուրս հանում։ Այնինչ հիմա անում են իրեն, այո։ Այնինչ հիմա, եւ այնինչ մասին ես խոսում եի, եւ դա տեղի ունեցավ 2021 թվականին, թվերով ասենք։ 2020 թվականին 300 միլիարդից ավել պետությունը խնայողությունը Պարտատոմսերի թողարկման միջոցով խնայողությունները ելեց դեպի բյուջե, եւ ծախսում կատարեց։ Այստեղ մենք բան չունենք, որը բամ աշխարհի բոլոր երկրները դարարեցին։ Բայց պետք է զգուշ լինել նաև 21 թվականի որպեսի ճափի ծավալի այդ խնայողությունները չաներ, որովհետև տնտեսագիտության մեջ դա անվանում են արտամղման էֆեկտ։ Պետությունը խլում է այն ռեսուրսները, որը պոտենցիալ կարող էր հայտարարել։ Բամի ինչի համար, որ ի՞նչ անի այդ գումարը ֆինանսավորումը ի՞նչ ծախսերն է։ Հասկանու՞մ եք ծախսերի ֆինանսավորման աղբյուրներից մեկը, մեկը հարկերն է, մյուսը կո պակասուրտն է։ Եվ պակասուրտի որպես ֆինանսավորման աղբյուր դու վերցնում ես ներքին ապարտքի թողարկում, այսինքն որ ներքին խնայողությունները տնտեսության մեջ, պատկերացրեք տնտեսությունը դա ջուր է, հա, ինչ որ 1 ավազանի մեջ վերցնալը։ Դու ինչ որ բաժակով վերցում ես ինչ որ մի մաս։ Հիմա այ ջրի այն մասը, որը որ պետք է գնար վորոքելու քո արոտավայրերը եւ այն որը քո տտեսությունը հարաբերականոնեմ քչանում է, է հասկանում եք եւ երբ որ դու ճապիճ շատ ես այդ ջուրը վերցնում այդ ջուրը չի բավարարականացնում որպեսի քո արոտավայրերը ջրի եւ դա հանգեցնում է էֆեկտի տտեսական կոչվում է արտամողման էֆեկտ, այսինքն դու արտամողում ես մասնավոր ներդրումները եւ սա বেরում է տնտեսական աճի թุลաշմանա, պոտենցիալի թุลաշմանա։ Եվ այդպես էլ եղած 2021 թվականին, եթե վարկերը օրինակ նայեք, վարկերը կրճատվել են 2021 թվականին։ Եվ այդ վարկերը կրճատվել են, իսկ փոխարենը ուր է գնացել այդ խնայողությունը, չէ՞ որ ավանդները աճել են, գնացել են դեպի պետություն, կառավարություն հասկանում եք այսինքն պետությունը վերծրել է շատ ավելի շատ, քան ասել է տնտեսությանը։ Եվ եթե մենք մտկով հետ են գնում իմ այն ասածին, որ պետք է զարգտալ, որ տնտեսությունը աճի, որպեսզի լաոցի փողը ինքը կարողանա կլաներ դրսից եկող լաոցի փողը։ Այստեղ մենք ունենք լուրջ խնդիր։ Վտանգը նաե՝ աղամնի, որ հիմա եթե այս դոմինոն մենք հավաքենք, իրար կողք-կողքի դնենք, հա։ Մի կողմից կենտրոնական բանկը տոկոսադրույքները բարձրացած ընդ որում կարծում եմ որ ստիֆաց է բարձացնում հարց կարող է կենտրոնական բանկը ավելի քիչ բարձաստնել եթե նա ազգար որ գնաճային սպասումները խարսхваծ են այո եթե կառավարությունը շատ ագրեսիվ այո շատ ագրեսիվ է դեդակ դինաց այդ մի գործիքի դինաց այդ մի գործը լավ հետևանքը որն է ինչ ռիսկեր է առաջացնում ռիսկերը առաջացնում են նրանում որ դա կարող է ել ճափից բարձր տոկոսների բարձացումը կարող է վարկերը թանկացնել եւ դա հասանելի կամ անկանալելի դարձնել մասնավոր հատվացի համար հասկանուկ եւ մասնավորը չվերցնի այդ գումարը որովհետեւ իր շաութաբերությունը այս ռիսկերի վիճակում մանկնում է եւ սա ելում է տանտեսական պոտենցիալի թույլացման Սրան╚ գումարում ենք մի հատ կառավարության վարկագիծը, որ նա չափից շատ գում, գումար է գումար խնայողությունը վերցնում է տնտեսությունից, դա ավելի է խորացնում այն խնդրը, ինչ որ ես ասացի։ Եվ եթե այս ամեն ինչի արդյունքում մենք մոտկով թռչենք դեպի 2023 թվականը, եւ ասենք, այլ հավասար պայմաններում, եթե արտաքին աշխարհը դիցուկ մեզ չօգնի, Ես ասեմ ինչեմ որովհետեւ այս 21 թվականին Արտակին աշխարը մեզ բավականին օգնել է։ 59%-ից ավել տրանսֆերտ է աճել։ Լավ, եթե դա այդ տեղ ունենք նվազում։ Եթե այո, եթե դա 22 թվականին դիցուկ տեղի չունենա։ Եվ հետագայում մետաղի գները այս 9500 դոլար պղնձի գները հետագայում նորից ճաճան, այսինքն մնա նույն մակարդակի։ Կառ իսկ որ 93 թվական ներողություն 2023 թվականին մենք ունենանք ստագֆլացիոն վտանգներ մի կողմից ունենանք բարձր գնաճային ֆոն մի կողմից ցածր տնտեսական աճ եւ նույնիսկ այո այդտեսի իրավիճակը ասենքին իրենց սահմանած 7%-ը տնտեսական աճի այս դեպքում չարգվում է գիտեք ես արդեն ասացի 23 թվականին 22 թվականին ներելությունը 7%-անոց աճը ես դա ներդերվս ասել եմ սեպտեմբեր ամսին բավականին ամբիցիոզ է ես այս ժամանակ նաև կասկածի տակ է դրում եւ 6.5% տնտեսական աճի հնարավորությունը 21 թվականի համար եւ, և դրա հիմն դրա վրա էլ 7% է։ Ինչու՞, որովհետեւ տեսեք, որբեզի մենք 7% աճ ենք ակնկալում։ Մենք պետք է հաշվենք, ի՞նչ գործոնների հաշվին։ Ինչի հաշվին պետք է տնտեսությունը աճի։ Հասկանում եք։ Մի քանի կոմպոնենտներ կան մակրո մակարդակում։ Դա առաջինն է, երբ որ դրսից փող է գալի, օգակին։ Քեզ մոտ դորովից է մը բան, չի փոխվում, ուրակի շատ արագ փողը գալիս է եւ քեզ մոտ ինչպես ասացի, ոչ արտանելի հատվածը, դա цаռայություններն են, դա շինարությունն է եւ դա առեվտունն է։ Այստեղ խնդիր ունենք, նվարդները։ Այստեղ խնդիր ունենք։ Ներդրումները։ Այն երկրորդը ներդրումներն են։ Հիմա որเปզի ներդրումները ը ներդրումների ինչին են օգնում։ Իմ արդեգականությունս ասկանում եք երկրորդ կոմպոնենտը, որը ես կարողանամ աճեմ, պետք է արդեգականությունս աճի։ Բայց որเปզի արդեգականությունս աճի, պետք է դերասած ներդրումները աճեն։ Ներդրումներում ունենք մենք ват լուր։ Մենք 2021 թվականին մենք ունենք իննամսվա ծուսանիշը, ես արդեն հնչեցրեցի, իրական աճը եղել է ընդհանրապես 1%։ Այնտեղքում երբ որ 20 թվականին անկումը շատ ավելի խորն է եղել ներդրումների։ Եթե մենք նայում ենք օտարերկրյա ողակին ներդրումների mass-ով, հա, այնտեղ ցույցանիչը, եթե չեմ սխալվում, 80 միլիարդից ավել էր, մի փոքր։ 80 միլիարդը, երբ որ նայում ենք, լավ, 80 միլիարդը դա շուրջ 100-ից 50-160 միլիոն դոլար է։ Լավ, այդքան ողակին ներդրում ներ է ներ եկել։ ներ ներ. Արդյոք դա արտաքին աշխարհից իրականում եկած սուղակի ներդրումն է, որ նայենք ճյուղերը որտեղ են գնում, գերակշռ մասը գնացել է հանքագործության ոլորտում։ Բայց հարց է առաջանում, իսկ հանքագործության ոլորտում երբ որ գնացել են նոր պրոյեկտներ կան, նոր ներդրումներ են կատարվել, իհարկե ոչ։ Գիտեք այդ ինչն է, այդ տեղ կա վիճակագրական մի հատ թեթևակի այսպես ասած խնդիր։ Սովորաբար վիճակագրությունն է, երբ որ ոչ ռեզիդենտները ստանում են շահույթ կամ դիվիդենտ որոնույնից թողում են ընկերության մեջ։ Դա ըստ վիճակագրական ծառայության վճարային հաշվիք շրի գրանցում է որպես եկամուտ, այսինքն արտահոսք եւ միևնույն ժամանակ նույն, նույն գումարը որպես օտարերկրյա սուղի ներդրում։ Այսինքն իրականում եկամուտը մենում է որպես ներդրում։ Այո, այս սա է տեղինը, այսինքն եթե ամփոփենք այս մասը, տեսեք, արտակին աշխարից փողը գա թե չէ մենք պետք է մտածենք ոչ այն на բարձր տեմպերով ինչ որ 2021 թվականին։ Գումարհույքները դրել են այս արտագավթած 100 հազարի վրա կգնան դրսի փողկու։ Մի գումար է, մի գումար է, չգիտեմ։ Երկրորդը արդյունականության աճ, մեզ մոտ կա, չկա մեզpmod, որտեղ ներդրումները քանիտարի իր հետևից նվազում են։ Երորդը կոմպոնենտը։ Մեզpmod լավ գոնը ընդհատենք տեսականորեն կա չօկտագործված պոտենցիալ։ Գոնը աշխատանքային կապիտալով արտանելի հատվածները օգտվում են, արդյունաբերությունում տեսնում են, որ վարկերը նվազում են հասկանու՞մ եք ասենք որը որ հիմնական խաշող ճյուղը եւ արտանելի հատվածը պետք է լինի մնացած ճյուղերում եւս նվազում են աճում է վարկը միայն հիփոթեքի եւ շինարարության դա էլ պայմանավորված եկամտահարքի տոկոսի մասնակցի չվարձման հետ կապված 1 հարց երկու զեման առդդառնակ փաստորեն մենք ունենք օտար երկրյա յուղակիներ դրումների խնդիր այո եթե շատ ընդհանուր ասենք այսինքն դրսի ներդրումների համար հայաստանը գրավիճ չէ այդ միևնույն ժամանակ Կառավարության մակարդակով ունենք խոստումներ, որ մեր գույքը կարող ենք վաճառել օտարերկրյա ներդրողներին եւ այդպես երկիր փող բերել։ Մասնավորեցնենք Ծաղկաձորի Golden Palace՝ յուրանոցը, որը 7 անգամ արդեն դրվել է աճուրտիջի վաճառվում ամեն անգամ այդ գինը նվազում է։ Նորքի այգիները, որը արդեն երրորդ անգամ է Կառավարությունը դնում աճուրտի եւ ամեն անգամ դարձյալ գինը նվազում է։ Այդ շատ շահարկված ապորինի ցակում ունեցող գույքի մասին պատմությունները որ հանրության մեջ առաջացնում է սпасում որը համ անում ենտի առանձնատների կվաճառեն եւ փողը ուղեն բյուջե բայց ովքեր են գնորդները այս 3 տարին ցույց է տալիս որ հայաստանը մեծ ներդրումների համար այս իշխանության վարած տնտեսական քաղաքականության հետևանքով համանային անվտանգության հետևանքով հետաخرքի չէ ովքեր են դառնալու մեր այս թանկարժեք գույքերի սեփականատերը գուցե Թուրքերը նե պանարամյան મિતգիտեք այս հարցին պետք է այս կու նույն քարավարությունը արձագանքի բայց ես սուղակի մի փոքր ռեպլիկ եւ ցինիզմի մակարդակի ռեպլիկա ասեմ Ա, ասենք օրինակ դուք ներդրում կանեք բաքվում իհարկե ոչ այո իսկ ինչու որովհետեւ ըտանգավոր է հասկանում եք որովհետեւ դուք եթե նույնիսկ այնտեղ գնեք, գնեք մեկ բնակարան թե պետ ձեր եկամուտները թույլ տան դրա տան տեսական օկուտը ձեզ գրեթե զրոական է հետո չի կարող օկտվեք Իմատեսեք, ինչի համար եմ ես դա ֆետիշացնում։ Ներդրողները ունեն ցուցակ գործոնների։ Եվ այդ գործոնների ցուցակում համար առաջի տեղում ես միշտ ասել եմ չորս կարևոր հենասյուններն են, որը որ տնտեսագիտության վերականգնյալում տարբեր development economy զարգացող տնտեսագիտություն եւ այլը տարբեր ճյուղերում կհանդիպեք, да, կայունության չորս հենասյուններն են։ Եվ եթե այդ կայունության չորս հենասյունները խարսված չեն, այսինքն արկա չեն, մոռացեք ն ու ներդրումների էական ներհոսքի կարող են ֆրագմենտալ 1 2 լինի mm -hmm. բայց էական ներհոսք մոռացեք երբ որ այս կայունության կոմպոնենտը ապահովված է լինում նոր ներդրողը անցնում է արդեն ավելի մ détaillé-ացված մենք մոդալ չկա հերթով բայց հերթով հեր? ասենք 4 հենասյուններն են դա հարկաբյուջետային եւ դրամավարկային կայունությունն է հարկաբյուջետային կայունություն դրամավարկային եւ ֆինանսական կայունություն քաղաքական կայունություն եւ անվտանգություն Հիմա հերթովն այն, եթե մի պահ մտածենք, որ հարկաբյուջետեն եւ դրամավարկային քաղայինությունները ինչ-որ çapով ապավពած թե են, թեպետ ես այնը որոշակի ռիսկեր տեսնում եմ, բայց անդնենք մի կողմ։ Դրամավարկայինը կենտրոնական բանկը կատարում է իր գործը, ֆինանսների նախարությունը տարին փաκέց ավելի ցածր պակասուրթով, սա դնենք մի կողմ, որ ապավពած է։ Քահական եւ անվտանգություն։ Այս երկուսը կարեւոր են ասյուններ են։ Հավատացեք, ներդրողները սիրում են որպեսի մի ան միջավայրը որտեղ որ նրանք ներդրում ենք ան կահացնելու դա լինի անվտանգ եւ քաղաքական տեսանկուց ասենք որ այսքան վտանգներ չլինի որ կառավարությունը կարող է փոխվի <body> որ եթե նոր կառավարությունը կարող է գա նոր դոկտրինայով եւ նոր տնտեսական քաղաքականությամբ Դա իշխանների առաջ ունեն էլի եւ երկրորդ այո եւ երկրորդը ամենակարևորը որը որ ըստ անպես եթե դա չկա այն նա երեքի մասին պետք է մտանանք դա անապատկություն է Եթե կա ռիսկեր, ասենք ով է, է այսօրվա դրությամբ ներդրում կանի օնակ Սիրիայում։ Իսկ խնդրում եմ ցույց տվեք այն խոշոր ներդրողին, որը պատրաստ է Սիրիայում ներդրում կատարել։ Ես մի քիչ ավելի շատ Այսինքն ով է այն խոշոր ներդրողը, որը կարող է գալ Սյունիկում ներդրում անել։ Ունոմ առապես Սյունիկում, եթե այնտեղ անվտանգային հարցեր կա եւ ցանկացած միջավայրում, ասենք կարող է, թե ոնից ինչ-որ քաղաքական բաներով պատելած բռնակվել կամ թեկուզ նո՞ւ չեմ որ դա արդեն ներդրումների նկատմամբ վտանգ է։ Հետևապես ես այս միտքը հնչեցրել եմ 2020 թվականին, այսօր 21 թվականը ավարտում ենք։ Մենք տեսնում ենք, որ իմ ասածներն ընդ որում ես, գիտեք, ես սوقային գուշակ չեմ, դա տնտեսագիտական, ակադեմիական աշխարհն է փասում եւ միջազգային փորձը, հասկանում եք, եւ կյանքը ցույց է տալի, որ հենց այդպես էլ եղավ։ Մենք ունենք ներքին ներդտեցությունում ներդրումների իրականացի շատ շնչի մակարդակ, 1 նույնիսկ ներքին ներդրողներն են սկեպտիկ հասկանում եք, եւ երկրորդա օտարերկրյա ողակին ներդրումները եւս ինչպես ես ասացի, բավականին համեստ են։ Բայց ինչով բացատրենք այն, որ ունենալով անվտանգային նման խնդիրներ, կառավարությունը չի գնում դրանք լուծելու ճանապարով։ Բայց օրինակ ազգային ժողովում փոխում է լիցենզավորման mass-ի օրենքը եւ օտարերկրյա ներդրողների համար Հայաստանում լիցենզիա ստանալը հեշտացնում է եւ փոքր բնակապական աջակցամարներն ախագիծը ներկայացնում են ասում են այդա բերելու է նրան որ մեր երկրի օտար երկրացիները ավելի արագ եւ մեծ ցավով ներդրում են ես նորից գիտեի իմ դա կարեւոր է ճիշտ հասկացեք ես ինչպես ասացին ներդրողները ունեն երկու խումբ գործոնների առաջինը որը մակրո մակարդակին ներդրումն է ես այս 4 հենաշունները, երկրորդը դրա ներքև եթե այս 4 հենաշունները կան, օրինակեի համար եվրոպական երկրում այս 4 երկն հենաշունները կա։ Հաջորդը նրանք նայում են այդպիսի գործոններ են՝ հարկային համակարգին, լիցենզավորման համակարգին, ծառայությունների մատուցման արագությանը, կոռուպցիայի բացակայության եւլ բազմաթիվ գործոններին։ Բայց ես նորից վստահորեն ասում եմ, քանի դեռ, քո այս 4 հենասյունները խարսխված չեն, տակի այդ միկրոմագարտակի էլեմենտները, որքան է դուք բարելավեք, միևնույնն է ներդրողները չեն արձագանքելով ին بەرած օրինակով։ Հիմա պատկերացրեք ադրբեջանցիները մեր հայկական ներդրողների համար սահմանում են հարկային արտոնյալ ռեժիմ 0% բոլոր հարկատեսակների գծով, և միևնույն ժամանակ ասում են, որ ցանկացած ոլորտում ի՞նչ գործնություն դուք ուզենակ։ ըհը իրականացնել լիցենզիան տալիս ենք 1 օրում կամ 1 ժամում։ Ադրբեջանցիների դեպքում չգիտեմ, բայց Թուրքիայի դեպքում Խաչատուր Սյուկասյանը օրինակ շատ արագ կգտնա։ Դուք դա հակառակ անեք ասում, երբ որ Թուրքիան, գիտե՞ք, երբ Թուրքիան մեզ համար նման արտոնություններ ցուհանի, Պաուլ Նարամյան։ Հնարավոր է, բայց ես մի քիչ հերրում եմ այդ մտքից, որ Թուրքիան կսահմանի, որովհետև դա նادرա շարժարիք է ճունի հետ կեցած։ Եվ կարծում եմ, կոն, ես, եմ, եմ ես կարծում եմ, որ նմատի տտենցությունները քաղաքականա դնենք մի կողմ, որովհետև ես քաղաքականությունից հեռու եմ արդեն, տտենսականն եմ ասում։ Իդեպ տտենսականը միշտ, ասենք, օգնում է նաև քաղաքականությանը։ Տտենսական առումով ես կարծում եմ, որ ինչպես որ ամբողջ աշխարհում է եղել, ուժը կապիտալով եւ ուժը տնտեսությամբ երկրները տնտեսական ազատականացումից կլանում են ցույլ տնտեսությամբ ցույլ պոտենցիալով երկրներին ինչպես են օրինակ մենք հետեւաբար կան նաձենք կլանման խնդրի առաջ դա կա դրա համալ ակադեմիական աշխարհում կա այդպիսի կառավարման մոդել որը իմֆընտ ինդัสթրի թեորի նորացին արտադրությունների տեորիա թեորեմ եւ նպատակը նայ ասում է սկզնական փ <li>փուլում պետությունը պետք է ապաշխանի նորացին իր արտադրություններին։ Մենք համարվում ենք մեր տնտեսվարողները համարվում են նորացին թուրքական արտադրողների նկատմամբ։ Օրինակ պատկերացրեք, ասենք Beko ֆիրման, որը որ շուրջ ասենք 50 տարուց ազել պատմություն ունի եւ նա արդեն գլոբալ խաղացող է ինչ որ մի փոքր հայկական ընկերություն, որը արտադրում է նույն, ասենք, թե կուս հավաքում է չինական մասերով, հա, հերոսացույցեր կամ սառնարաններ փորձի մրցել Bekoe-ի հետ, անհնար է լինելու, հասկանում եք, որտեվ նաև կապիտալով եւ արտադրողականությամբ եւ իր համտություններով գերազանցելու է մեր ներքին արտադրողին եւ բավականին ճկուն գնային միջոցներով, միանգամից կանանելու է այդ շուկայի սեգմենտը եւ նրան կան գնելու է դեթ այդ բիզնեսի վաճառի կամ ուղակի շուկայից դուրս Այսինքն հնարավոր է որ այս դեպքում այս պայմաններում եթե սահմաններ բացվեն թուրքական կապիտալը գա գնի մեր տեղական բիզնեսը որտեղ մրցակցությունը չդիմանա Այդպես էլ թես է քերքու խողովակով նա կարող է աշխատել մեկը ես ինչպես ասացի այդ merging acquisition-ի կոչը ասենք միաձուլումներ կամ ասենք ձեռբերումների միջոցով եթե իհարկե հայկական ընկերությունները կվաճառեն դա թուրքական կապիտալով ընկերությանը սա մի ուղություն է Երկրորդ ուղությունը, երբ որ արդեն շուկայական մրցակցությունն է անում, ասենք օրինակ տեքստիլում, մեր տեքստիլ արտադրողները պետք է մրցեն թուրքական արտադրողների հետ, իսկ իհարկե որ կամ նույն գյուղատնտեսության ոլորտում, ինչի մասին դեպ ազնվորեն վարչապետն էլ ասած, որ այո, այդպեսի ռիսկեր կան, եւ մենք շատ լավ գիտարկում ենք, որ գյուղատնտեսությունը կարող է զիջել իր տեղը թուրքական եւ այդպես էլ լինելու է թուրքական արտադրությանը։ Մեր գյուղացիները ծրկվում են լավսիջ գեկամուտից, եթե օրինակի համար թուրքական կեր հզոր, ասենք հեկտարներով մեծ ջեդմոցային տնտեսություններ ունեցող ընկերություններին այն ծaprանքը առաջարկեն Հայաստանում, հասկանում եք, գնային մրցակցությունը չեն դիմանալու, որովհետեւ մեկ միավոր, ասենք 1 կիլոգրամ վարունկ արտադրողի ինքնարժեքը ինք եւ ծախսերը Հայաստանում անկամներով ավելի ծարծր լինելուք, ասած թե այդ մթուղականը որտեղ Թուրքիայում կամ մասշտաբի էֆեկտ, հասկանում եք, նրանք գերհզոր 85 միլիոնանոց գերհզոր ընկերությունները այդպես էլ լինելու բան։ Հիմա որն է ճիշտ քաղաքականությունը, պետք է բավականին զգուշ լինել, հասկանում եք, ուր օրեն գնալ այդպիսի բաների, տեսեք ինչը տեղի ունենում ամբողջ աշխարհում։ QRF3 տեսություն, որը որ ասում է, որ նմաաթիպ իրավիճակներում կարճաժամկետ սպառողները շահում են։ Ինչպես։ Նրանք գնում են ավելի ցածր գնով ապրանք։ Այո, կարճաժամկետ դուցը մենք շահել։ Իսպարողները շախում են։ Այո։ Բայց երկարաժամկետում նույն սպարողը վնասվելու է, որովհետև նույն սպարողը չէրի եկամուտը գեներացնում է ինչ որ մի անկերությունում աշխատելով, հասկանում եք։ Եվ այդ իրավիճակ նրանք դառնալու են գործազրկ։ Կամ Կամ պետք է լինել ու է թուրք։ Կամ պետք է լինի, այո, թուրքական կապիտալով ընկերություններ, որոնք որ կգանք կլանեն, որպես այդ աշխատ տեղերը։ Այս երկու երևույթներն էլ իրականում տեղի ունեցել։ Այդպիսի փորձը բոլորը հողում են կատարում օրինակ այمار Վրաստանում։ Ես դա տասեմ նույն ամերիկյան 2-րդ համաշխարհային պատերազմից հետո ամերիկյան ընկերությունները հենց այդպես վարվել էին բավականին շատ եվրոպական եւ ասիական ընկերությունների հետ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV եթերում ես զրուցում եի Վարդան Արամյանի հետ ծպեցություն։